Ամուսինս զինվորական է, իսկ ուն հասկացավ, ասեց երեխեքին, պատրաստի իջեք նկող պատերազմը սկսել։ Ամեն ինչ հասկացանք, որ հարձակումը տեղի ունեցել, ինչպես միշտ անմարդկային ձևով, անմարդկային։ Երեխեքը լացում էին, հարևանները մեկը գալիս էր պատմում, որ կողմի վրա են հարձակվել, ինչ դժբախտություն է տեղի ունեցել։ Նանար Կարապետյանը Շուշիից է, երկու երեխաների հետ այժմ Երևանում է։ Ամուսինը, եղբայրները, հարազատները սահմանին են գտնվում։ Ախպերները, ամուսինը, ամուսնուս եղբայրները, բոլորը, մեր բոլոր հարազատները, որակրոջս տղաները, հորակրոջ տղաներ, բոլորը։ Մի բուրազգ ենք բոլորս մեկս մեկին բարեկամ հարազատ։ Այս ընտանիքի միակ ցանկությունը խաղաղությունն է ու շուտապույտ Շուշի վերադառնալը։ Մեր տանը, մեր ընտանիքի անդամների հետ շատ երջանիկ ապրում ենք։ Ուրիշ ոչ մի բան չեմ ուզում, մենակ խաղաղություն լինի, մենք վերադառնանք մեր տները։ Երեխաների սրտում վախ կա։ Գիշերվա ժամերին այդ ուղաթիռ ինքնաթիռների ձենը լսելուց տեղները մնստում են, հարցնում, «Մամա, այս ի՞նչ ձեն է»։ Իմական ջով եմ լսել, ոնց այն բաները, այն բոմբերը, կնում, այդ ձեները շատ անում է։ Կարապետյանները այն 90,000 արցախցիներից են, որոնք ստիպված են եղել լքել իրենց տները խաղաղ բնակավայրերի շարունակական թիրախավորման հետևանքով։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի նախնական տվյալներով վերջին շաբաթներին Արցախի բնակչության շուրջ 60%-ը տեղափոխվել է կամ Արցախի ավելի անվտանգ բնակավայրեր, կամ Հայաստան։ Տեղանունը ինքնին կամ տեղափոխությունը ինքնին ընտրարույց է, քանի որ մարդը իր բնական միջավայրից, իր տուն տեղից կտրվում է ու դրանով պայմանավորված բազմաթիվ զրկանքների է ենթարկվում, դա կլինի կեցության հետ կապված, սննդի, այլ առաջնային կարիքների ապահովման հետ կապված, որոնք ենթադրաբար ծագում են բազմաթիվ այլ հանգամանքներով պայմանավորված նույնպես։ Եվ երեխաների իրավունքների վրա բացասական ազդեցությունը այդ ուղություններից մեկն է, հետևանքներից մեկն է, որը նաև պայմանավորված է կրթության իրավունքով, բայց միայն դա չէ, քանի որ երեխայի զարգացման ժամանակ շատ կարևոր է, որ ինքը իր բնական միջավայրում լինի, պաշտպանված լինի, ապահովված լինի։ Շուշի հասնելու պես ինչ ես անելու, հարցնում եմ 7-ամյա Մանվելին, անմիջապես արձագանքում է։ Կուրախնա։ Հետո արդեն հերթով թվարկում է, ում ու ինչն է ամենից շատ կարոտել։ Ես կարոտել եմ իմ քաղաք, ես կարոտել եմ իմ պապայիս, ես շուշին ազատնեմ մեր տուն։ Խաղալիքները, պետքական իրերը երեխաները չեն հասցրել բերել Երևան։ Ինչ էիր ուզում բերել, որ չկարողացար, պատասխանում է։ Շախմատս, շաշկիս, նարդիս, կարտոս, մի հատ է ավտո։ Մանվելի ավակի եղբոր Սևակի համար էլ մուլտֆիլմերին ու մանկական հաղորդումներին փոխարինել են լուրերի թողարկումները։ Տասնամյա տղան դրանք ոչ մի օր բաց չի թողնում։ Իմանամ ինչ է աղել, ինչ չի աղել, քանի զոհա, քանի վիրավոր, միշտ հետևում է։ Ապրիլյանին էլ, ապրիլյանին ես 6 տարեկան եմ աղել, բայց էլի նստում էի հետևում։ Ես ինձ գիրք ունեմ արդեն տպած։ Ցույց է տալիս իր գրած բանաստեղծությունների փոքրիկ գիրքը, ծնողներն են ծննդյան օրը անակնկալ մատուցել, թե քանի բանաստեղծություն է ներառված գրքում, ցածրաձայն սկսում է հաշվել։ Ես իմ հաջորդ գիրքը ուզում եմ նվիրվի էլի զինվորներին ու ինքը ուզում եմ մի քիչ հաս լինի ու զինվորական կազմը։ Երկրորդ գրքի առաջին բանաստեղծությունը արդեն գրել է սեպտեմբերի 27-ին նկուղում։